Բարև ձեզ կրկին Ժորժ ջան, այսօր ազգային ժողովում նիստ ենք ունեցել, որի ընթացքում գլխավորապես քննարկել ենք ազգային ժողովի պատգամավոր պարոն Գագիկ Ծառուկյանի անձեռնմխելիության հարցը, իրեն ազատությունից զրկելը թույլատրելու հարցը եւ այլ, եւ որ այսօր դիտել է նիստը, երևի տեսել է, որ իմ քայլից հայտարարություններ, ելույթներ տենց առանձնապես չեղան, բայց ինչքան էլ պլյուս մինուս իմ կարծիքով բոլորին ամեն ինչ պարզ լինի, ես որոշակի, քանի որ մենք չարձագանքեցինք որոշ դիտարկումների, որոնք հնչեցին նիստի ժամանակ, ես մտածեցի այս ֆորմատով գուցե արժի որոշ պարզաբանումներ ներկայացնել, որոշակի մտքերով կիսվել, թե ինչի վրա է պետք ուշադրություն դարձնել իմ կարծիքով։ Ես մտածում էի, ճիշտն ասած, այս ուղիղ եթերը պետք է, պետք չի, որովհետև կարծում եմ, որ կներեք, կարծում եմ, որ ընդհանուր առմամբ ամեն ինչ երևի պարզ է, որ հետաքրքիր է, որ ուզում է խորանա, հասկանա, բավականաչափ նյութ կա, բայց ես որոշակի, այսպես ասեմ, քաղաքական հատվածների եմ ուզում անդրադառնամ, հայտարարությունների, որոնք այսօր մեր գործընկերները արեցին, եւ որին մենք չարձագանքեցինք, նաեւ կասեմ ինչ պատճառով։ Ուրեմն ըստ էության ես կարծում եմ, որ մենք ամեն ինչ արեցինք եւ մեզ մոտ ստացվեց, որ գործընթացին առնվազն մեր գործողությունների պատճառով չտրվի քաղաքական նրբերանգ, որպեսզի այս գործընթացը չդիտվի որևիցե կերպ որպես ինչ-որ քաղաքական ուժերի պայքար, ինչպես փորձ էր արվում դա ներկայացվել, եւ այնուամենայնիվ որոշ հատվածների ես անդրադառնամ, այսինքն ինչ մենք ունենք, մենք ունենք հարուցված քրեական գործ կամ գործեր, որոնցով դատախազությունը բավարար ուրեմն նյութեր է ձեռք բերել այս դատախազության եւ արդեն ըստ ազգային ժողովի նաեւ փաստվեց դա այսօր որոշումներով, որպեսզի պարոն Ծառուկյանին պարոն Ծառուկյանի նկատմամբ հետապնդում իրականացնի եւ ըստ էության մեր գործընկերների հայտարարությունները Բարգավաճ Հայաստանից եւ նաեւ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարի ելույթը փորձ էր կատարվում դրան ամեն կերպ տրվել քաղաքական նրբերանգ եւ մի քանի թեզ կար, որը կարմիր թելով անցնում էր գրեթե բոլոր ելույթներում Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացուցիչների, որոնց ես ուզում եմ անդրադառնամ։ Ուրեմն առաջինը դա այն է, որ այս քրեական գործը գործընթացը պայմանավորված է նրանով, որ Գագիկ Ծառուկյանը հունիսի 5-ին, եթե չեմ սխալվում, արել է հայտարարություն, որ կառավարության 100%-ը պետք է հրաժարական տա։ Եվ այդ մի հայտարարության պատճառով եւ իր քննադատության պատճառով սկսվել է այս գործընթացը։ Ուրեմն, եթե բոլոր անձանց նկատմամբ սկսեին ինչ-որ գործընթացներ, ովքեր այսօր Հայաստանի Հանրապետության կառավարության, ազգային ժողովի, վարչապետի հրաժարականն են պահանջում, ինձ թվում է սաղից պարզ է, որ ազգային ժողովը եւ առասարակ մենք էլ ոչ մի ուրիշ բանով չէինք հասցնի զբաղվենք, քան քաղաքական հետապնդումներով, եթե որոշենք հետապնդել այն մարդկանց, ովքեր պահանջում են իշխանության հրաժարականը եւ ամենասուր ձևերով, հայհոյանքով երբեմն, այն որ մարդիկ տարիներով, տասնամյակներով մի հատ ծպտուն չեն հանել, մի հատ թարս խոսք չեն ասել, այսօր հայրենիքի փրկման օրակարգեր են ձևավորում, ասում են, որ պետք է հրաժարական տակ եւ այլ եւ այլ։ Բայց մի հատ փաստ կա, որը մեկնաբանությունից դուրս է իրականում, երբ որ մենք ուղակի նայում ենք ծավալը այս քրեական գործերի, ելի եմ ասում, ես չեմ ասում հիմնավորը, անհիմն է, դա իմ տիրույթում չի, թող դատարանը որոշի։
եթե մեղադրանք կառաջադրվի ու գործը կգնա դատարան։ Ուղղակի ֆիզիկապես այսքան քննչական գործողություն չէր կարող կատարվեր հունիսի 5-ից այս կողմ, եթե լիներ այն տրամաբանությամբ, որով ասում են մեր գործընկերները։ Իսկ իրականում ինչ ա եղել։ Հայաստանում շատ քաղաքական գործիչներ, որոնք իրականում չակերտավոր քաղաքական գործիչներ են իմ համոզմամբ, հետևյալ տակտիկան են որդեգրել, երբ որ իրանք արդեն գիտեն, որ հեսա ուր որ է իրենց նկատմամբ գործողություններ են սկսելու իրավապահ մարմինների կողմից, իսկ շատ ժամանակ դա գիտեն ուղղակի որտեղ ունեն որոշակի կարգավիճակ, իրենք որպես այդ կարգավիճակ ունեցող անձ ավելի շուտ են իմանում, քան լայն հանրությունը, հա։ Եվ այդ դեպքում իրենք մի հատ քաղաքական հայտարարություն են անում արագ, որպես կանոն շատ սուր, որպես կանոն իշխանության հրաժարականը պահանջող, եւ այդ հայտարարությունից հետո, երբ որ այն գործողությունները, որ իրենց նախապես հայտնի է, որ պետքա սկսվեն, սկսվում են, իրենք ասում են, որ այդ տեսեք, սա քաղաքական են մեր հայտարարության պատճառով է ամեն ինչը սկսեց, հա, այդ նույն սխեման կիրառել է Սերժ Սարգսյանը, չգիտեմ, Միքայել Մինասյանը, հիմա էլ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ըստ էության, նաև իդեմս Գայիկ Ծառուկյանի։ Բայց էլի եմ ես ասում, մենք այսօր ասել ենք ընդամենը, որ պետքա քննություն իրականացվի եւ հնարավորություն տրվի բազմակողմանի եւ լրիվ քննություն իրականացնել, ինչը անհնար կլիներ պարոն Ծառուկյանի անձեռնմխելիության պահպանման պայմաններում։ Ու մեր գործընկերներն այսօր, օրինակ Տիկին Նաիրա Զորաբյանը շատ սուր հայտարարություններով հանդես եկավ եւ ես իրականում ինչքան էլ չգիտեմ ինչի հաշվին նաև շփման բանի միշտ որոշակի համակրանքով եմ վերաբերվել գործընկերոջը իդեմս Տիկին Զորաբյանի իրականում ես զարմանում եմ թե ինչքան կարա հասնի մարդկանց ցինիզմը որոշ դեպքերում որովհետև նույն Տիկին Զորաբյանը ով այսօր մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահն է երբ որ Մանվել Գրիգորյանի անձեռնմխելիության հարցն էր քննարկվում, ես էլ եմ ասում Մանվել Գրիգորյանի գործողություններին երևի գնահատականը բոլորիս պարզ է եւ վերաբերմունքը։ Չնայած էլի պետքա սպասենք, որպեսզի օրինական ուժի մեջ մտած դատավճռով դա հաստատվի։ Տիկին Զորաբյանը ամբիոնից ելույթ ունենալով արել է մոտավորապես հետևյալ արտահայտությունը, որը ես մեկնաբանություններում կդնեմ, որ հետո չասվի, որ ես խեղաթյուրում եմ։ Ասել է ես մշտապես հարգել եմ անմեղության կանխավարկածը, բայց կարծում եմ դուք կհամաձայնվեք, որ այս դեպքում անմեղության կանխավարկածի մասին խոսք լինել չի կարող, մենք գործ ունենք դասական հասարակ գողի հետ, թե ինչ որ սենց բան էլի եմ ասում, ոչ մի կերպ չանդրադառնալով Մանվել Գրիգորյանի գործողություններին, մի падգամավոր, ով կանգնել է ազգային ժողովի ամբիոնից, դեռևս դատավճիռ չեղած, հայտարարել է, որ կոնկրետ անձի դեպքում ըստ իրա անմեղության կանխավարկածը չի գործում, այսօր շատ ծիծաղելու է, երբ որ այդ նույն մարդը խոսում է նրա մասին, որ մենք խախտում ենք անմեղության կանխավարկած կամ իր գործընկերներն են խոսում եւ այլ։ Իրոք շատ ծիծաղալու է, էլի։ Հաջորդ ուրեմն կետը, որի վրա ես կարծում եմ պետք է ուշադրություն դարձնել, դա հետեւյալն է, որ ասում են, բա Պարոն Ծառուկյանը եթե կալանավորվի, շատ աշխատատեղեր կփակվեն, շատ մարդիկ կմնան առանց գործ եւ այլ։ Հիմա իմ մոտ մի հատ հարց է առաջանում, ժողովուրդ ջան, ու ես կարծում եմ ձեր մոտ էլ պետք է որ այդ հարցը առաջանա։ Նույն պարոն Ծառուկյանը 5 րոպե առաջ դուք որ հայտարարում եք, ասում եք ինքը ոչ մի իր սեփականության, իր գործարանների, իր բիզնեսների կառավարմանը չի մասնակցում։ Ինքը տվել է հավատարմագրային կառավարման։ Բա ինչի պետք է այդ մարդիկ առանց գործ մնան, եթե ինքը ոչ մի բիզնեսի կառավարման չի մասնակցում, կարող ինձ ինչ-որ մեկը սա ռացիոնալ ձևով բացատրի։ Եթե այդ բիզնեսը աշխատում է առանց իրա, հիմա ինքը ազատության մեջ է առանց իրայի աշխատում, կամ եթե օրինակ կալանավորվի առանց իրա, ասենք որտեղ է դրամաբանությունը։ Այսինքն մարդիկ այնքան մի անգամ գիտեք վարչապետը երբ որ կհիշեք ազգային ժողովի ընտրություններից առաջ եղավ հայտնի բանավեճը, որի ընթացքում վարչապետը ասաց, որ
լեզվամտածողությունը ընդհանրապես մարդիկ ինչքան լուզենան ինչ որ հանգամանք թաքցնեն, իրանք իրանց խոսքում, երբ որ խոսում են, ասես տարերքի մեջ են ընկնում, իրենք իրենց մատնում են ուզած թե չուզած։ Եվ ինձ թվում է, որ այս հայտարարությունները այդ մատնելու երևույթներից մեկն է, որ ասում են աշխատատեղերը կփակվեն։ Այսինքն այդ մարդը կամ մասնակցում է կառավարմանը եւ դուք ասում եք, որ չմասնակցի կփակվի, կամ եթե չի մասնակցում, ուրեմն ձեր ասածը պարզ մանիպուլյացիա է, երկուսից մեկն է, այդ երկուսը իրար հետ չի կարող գոյություն ունենա։ Նաև ուզում եմ ասեմ, հարգելի գործընկերներ, որ ուրեմն այսօր մեր ելույթներ չունենալը, մեր չխոսալը նաև պայմանավորված էր նրանով, որ մենք շատ քաջ գիտակցում էինք, որ լինելու են սադրանքներ, փորձա լինելու այս գործընթացը հնարավորինս քաղաքականացնել, հրահրել կոնֆլիկտներ եւ այլ, եւ մեր գործընկերները Բարգավաճ Հայաստանից դա փորձում էին անել, ասեմ ձեզ, կարակ նույն Իվետ Ատոնոյանի հարց տալու ժամանակ իր ուրեմն արձագանքը լսել, որ ասեց ինչ որ մի ծվծվացեք կամ տենց մի բան նույն Տիկին Զորաբյանի վիրավորական արտահայտությունը իր ելույթի ժամանակ մեր գործընկերոջ Արթուր Մանուկյանի նկատմամբ, որ դուք դերասան եք, թող ձեզ տային, դուք կարդայիք ինչ որ սենց, հետո որ սկսում է ինչ որ հիստերիկ բղավել, չնայած պարոն Մանուկյանը ոչ մի արձագանք չէր տվել եւ ժպտում էր նստած ուղակի, ուզում եմ ասեմ, ուզում եմ դա նաեւ դա իմանաք, որ ամեն ինչ ուրեմն արվել է ըստ էության, որպեսի այն հանդարտ իրավիճակը եւ այն վստահությունը, որը մեր գործընկերները մենք դրսեւորեցինք, որպեսի այդ վիճակից մեզ հունից հանեն, բայց մենք մեր սխալների վրա սովորում ենք, ինչքան էլ որոշ անձանց միգուցե թվա, որ դա տենց չի, կատակ եմ անում իհարկե, հուսով եմ, որ դա այդպես չի, մենք մեր սխալների վրա սովորում ենք եւ բնականաբար դրան պատրաստ էինք եւ այդ սադրանքներին չտրվեցինք եւ վերջի կետը, որին ես ուզում եմ անդրադառնամ, դա այն է, որ ընդհանուր ֆոնով խոսվում էր իշխանության կոմպետենտության վերաբերյալ, երկու անգամ անվանական վիրավորանք հասցվեց ԱԱԾ տնօրենին իր երիտասարդ լինելու փաստով։ Գիտեք, ես հեռու եմ այն մտքից, որ մենք իդեալական ենք աշխատում, մենք բազմաթիվ թերություններով ենք աշխատում, ինչ ինձ կարծում եմ ոչ մի կառավարություն դրանից զերծ չի։ Այո, մենք սխալվում ենք, մենք մեր սխալների վրա սովորում ենք, բայց գիտեք, ամեն մեկը չի, ով կարա կոմպետենտությունից իմ կարծիքով խոսի, եւ ամեն մեկը չի, որ տեղ ունի խոսի կոմպետենտությունից։ Այսինքն, երբ որ մի խմբակցության падգամավոր ասում է, որ Գայք Ծառուկյանին մանդատից զրկելու հարց ենք մենք քննարկել այսօր իր խոսքում, մեկը ասել է Գայք Ծառուկյանին անվստահության հայտնելու հարց, այսինքն այդ մարդիկ են աստիճանի թեմայի մեջ չեն, թե ազգային ժողովը ինչ լիազորություններով աշտված ընդհանրապես, ինչ են քննարկում, ինչ ենք հավաքվել ընդհանրապես, էլի մոտավոր, այսպես ասած։ Այդ մարդիկ օրինակ կներեք կարող է մեծամիտ հնչի, բայց այդ մարդիկ իմ ու իմ գործընկերների կոմպետենտության մասին չպետք է խոսան։ Եվ երբ որ խոսում են, ասում են երիտասարդ, երևի մեր որոշ գոլեգաների պետք է հիշեցնել, որ ուրեմն պաշտոնը այդ կոնյակի սպիրտ չի, էլի, որ ինչքան հին լինի, այդքան արժեքավոր լինի, էլի, որ զուտ ինչա իրանք 10 քանի տարի падգամավոր են, դա նշանակում է, որ իրանք ավելի բան իմաց են եւ ավելի կոմպետենտ են։ Դա բացարձակ այդպես չի, եւ էլի եմ ասում, իրենք ամեն օր են այդ իրենց ոչ կոմպետենտությունը ապացուցում։ Եվ հետեւաբար ասել երիտասարդ, չգիտեմ, մանուկ եւ այլ, դա իրականում սեփական չկայացվածությունից եւ ինքնահաստատման կոմպլեքսից է գալիս։ Մարդը, եթե ունի բովանդակություն, ինքը այդ բովանդակությամբ է ցույց տալիս իր ավելի լավ մասնագետ լինելը, ոչ թե նրանով, որ բախտը բերել է մի քիչ շուտ է ծնվել եւ երկար է ինչ որ գործունեությամբ զբաղվում, անկախ նրանից հաջող է դա իրամոտ ստացվում թե չէ, փորձում է իր միակ առավելությունը տարիքային, որը անգամ իր շնորհքն էլ չի ներկայացնի որպես տենց երիտասարդ, որ երիտասարդների չափ
ուրեմն բովանդակություն կունենաք, այդ ժամանակ խոսակ երիտասարդությունից։ Մենք հաճախ ենք ուրեմն ձեն չենք հանում, որտեվ տարիք ենք հարգում եւ այլ, բայց չափու սահման կա։ Եվ ի վերջո քաղաքականացվածությունից եւ կապերից տարբեր ուժերի միջև ընդհանրապես խնդրում եմ, որ նաեւ ուշադրություն դարձնեք թե ինչ հանգամանքներ են այսօր վկայակոչում, մասնավորապես էլի մեր Բարգավաճ Հայաստան խմբակցության գործընկերներից մեկը ասում էր, բա գլխավոր դատախազը եփա այն ծխախոտի գործով, թե ինչով գալու ազգային ժողով, ըստ էության շատ հստակ ցույց տալով, թե իրանք ում հետ են կապված, են հայտնի չստացված բլոգերի հեքիաթները ցիտելով ազգային ժողովի ամբիոնից, այսինքն անգամ արդեն այդքան ցածր են էլի հասել, որ դրանից են խոսում։ Եվ հետո կասեն մենք մեկս մյուսի հետ կապ չունենք, մենք կսխեք կապում իրար։ Մի խոսքով ժողովուրդ ջան, նայեք ով է քաղաքականացնում գործընթացը, որ թեզերն են քաղաքական, մենք ինչ ենք ընդհանրապես ասել եւ այսօր ասվում էր նաեւ պարոն Մարուկյանը խոսեց անազնիվ եք, բա այն ժամանակ Գայք Ծառուկյանի ասում է երկրորդ ուժնա փոխնախագահ ընտրեցիք էլի ենք ասում, որ երկրորդ ուժնա, դա փաստ է։ Բոլորը ընդունել են ընտրությունների արդյունքները 2019 թվականի եւ այո, Բարգավաճ Հայաստանը երկրորդ ուժն է խորհրդարանում։ Եվ ոնց ասել ենք, որ այն ժամանակ կապ չունի մեր դուրը դա գալիս է, թե չի գալիս, թե ժողովրդի մի մասը քվե է տվել, ուրեմն դա տենց էլ ասում ենք, բայց դա չի նշանակում, որ որևիցե անձի վերաբերյալ եթե կան բավարար փաստեր, մենք պետք է ասենք վայ, չի լինի, չենք կարա քննություն իրականացնենք։ Եվ երբ որ մենք ասել ենք, որ բոլորն են օրենքի առաջ հավասար, իրոք բոլորն ենք ի նկատի ունեցել, ի նկատի չենք ունեցել բոլորը, բայց ոմանք ավելի հավասար են, չէ բոլորը ժողովուրդ։ Եվ այդ իրականում դա շատ մեծ նաև քաղաքակրթական խնդիր է իմ կարծիքով, որտեղ ես այսօր նաև տեսա, որ մեր ուրեմն սպորտսմեններից մեկի ոնց որ բերման է ենթարկվել, կարծես եթե չեմ սխալվում, եւ մենք պետք է տարանջատենք, շատ մարդիկ ունեն վաստակ։ Դա անվիճելի է, բայց այդ չի նշանակում, որ թե մարդը ինչ որ վաստակ ունի, ուրեմն ինքը ունի ինդուլգենցիա ամեն ինչից, չկա տենց բան, ինչքան ավելի վաղ դա մարդիկ հասկանան, այդքան ավելի լավ, բայց չհասկանալու տարբերակ չկա, որտեղ ուղղակի փաստ, եթե խոսքով չեն հասկանում, ուրեմն փաստերով կհասկանան։ Այսքանը եւ ինչպես է նորը մեր վարչապետը հորդորեց, ավարտենք անկախ թեմայից նույն արտահայտությամբ։ Կրիր դիմակ, փրկիր կյանքեր։ Լավ եղեք ժողովուրդ ջան, կապի մեջ։